schimbat hrănineți ca astăzi, հիմնական նպատակը սնունդը ագրի, մենք շատ կարևոր մենք այն, գիտեք որ մենք առավելագույնս շատ խմբերի ներգրավվածության ծրագիր ենք իրականացնում եւ նաեւ բյուջետային միջոցների հաշվին իրականացնում ենք նման ծրագրեր, հիմա արդեն մեր ուակները, մեր մշակութային օջախները պատրաստականություն են հայտնել հյուրընկալելու կենսաթոշակային տարիքի մեր հայրենակիցներին և բավականին երկար քննարկել ենք մեխանիզմները, ըստ էության արել ենք առավելագույնը, որպեսզի լրացուցիչ բարդություններ չստեղծենք մեր հայրենակիցների համար և որոշակի ընթացակարգ ենք մշակել, որով նրանք կարող են ներկայացումներից առաջ որոշակի ժամանակ առաջ ստանալ համապատասխան տոմսերը, որպեսզի կարողանան այցելել մշակութային օջախներ, թանգարանների մասին ասացիք, այլ թանգարանների այցելությունների հնարավորություն ենք ստեղծում, այսինքն մշակութային միջոցառումների ժամանակ որոշակի տոկոս կոնկրետ այս ծրագրի համար է հատկացվելու 35-ից 5%-ը